Գնացինք առաջ, և այսպես այսօր նաև Վենեսուելան է նշում անկախության 208-ամյակը, Սիերա Լեոնում Հանրապետության օրն է։ Իսկ 1915 թվականին նույն օրը ծնվել է Վանի Հերոսամարտը։ Նույն օրը սկսվեց մեծ եղեռնի Վանի Հերոսամարտը, որը տևեց մոտ 1 ամիս։ Եվ ասեմ, որ նրանք, ովքեր որ պայքարում են, չեն հանձնվում, նրանք հետո ապրում են։ Համենայն դեպս Վանից շատ ու շատ մարդիկ հետո ապրեցին, և ես մի ձեր խոնարհծառան, այսպես ասած, իմ տատիկը վանեցի էր, ասում էր, որ իր ծնողները նույնպես պայքարել են բռնապետների դեմ։ Իմ տատիկի մայրն ու հայրն էլ են։ Տեսնենք, մենք սաղ ենք մնացել, դրանք պայքարեք սիրուններս, պայքարեք, այո։ 1992 թվականի ապրիլի 19-ին Հայաստանի Գերագույն Խորհրդի կողմից հաստատվեց Հայաստանի Հանրապետության զինանշանը։ Այո, շատ ուրախ եմ դրա համար։ 1960 թվականի ապրիլի 19-ին ծնվել է հայ երաժիշտ, ժողովրդական երգչուհի Վալիա Սամվելյանի որդին Արա Գևորգյանը, մեր սիրելի։ Ձեր շնորհավորում ենք սիրով, այո, իսկ հենց այս պայմանի մեր եթերում երաժշտություն է, այնուհետև անպայման կվերադառնանք գնացինք։ Այս հայրենասիրական երգերը, որ լսում եմ, ուզում երջանկությունից դուրս գամ փողոց ու գոռամ, այո, մենք ազատ ենք եւ երջանիկ։ Այո, ոքի արթնանում եւ այս ոքով շարունակենք։ Լուրեր աշխարհից տեսնենք աշխարհում ինչ կա, մեր մոտ պարզ է, ամեն ինչ շատ լավ, շատ լավ է, հետաքրքիր աշխարհում ինչ կա։ Կարդանք Հարավային Կորեայի մայրաքաղաքում յուրօրինակ հնարավորություն է ստեղծվել բոլոր այն կանանց համար, ովքեր ցանկանում են բացահայտել քաղաքը տեղաբնակի ուղեկցությամբ։ Սեուլում գործող նոր ծառայությունը կոչվում է Օմայ Օպա, որում Օպա բառը նշանակում է ավակ եղբայր կամ տարիքով ավելի մեծ սիրելի, ապայի հետ այս ամենը կապ չունի։ Ապայի կապ չունի, տարիքով մեծ սիրելի, այո։ Այս անսովոր տուրը պատվիրող կանայք կարող են իրենց զգալ ռոմանտիկ ֆիլմի հերոսուհի և այցելել քաղաքի ամենահայտնի տեսարժան վայրերը ոչ միայն գրավիչ, այլև դաստիարակված և ինտելեկտուալ տղամարդու ուղեկցությամբ, այսպես ասած։ Դե քանի որ ինտելեկտուալ և գրավիչ տղամարդիկ քիչ են աշխարհում, դրա համար հատուկ աշխատողները են բարձը, այո։ Այո, ես էլ կարող եմ աշխատեմ, որ որպես գրավիչ, ինտելեկտուալ չէ, բայց որպես գրավիչ տղամարդ։ Ես հակառակն եմ ասում։ Այդ տեսակի զբոսավարի ծառայության միջին արժեքը 2 ժամվա համար ընդամենը $70 է։ Ես համաձայն, ես 50-ով կաշխատեմ, սիրելի կանայք, հարդ չկա, $50 համար ինչ։ Եթե համեմատենք մեր ամսական աշխատավարձի հետ, փայլուն է լինել գրավիչ և ինտելեկտուալ տղամարդ 2 ժամով։ Ես էլ կարամ աշխատեմ, Լուբի կապրիզ զավաշի ձենգլու։ Այժմ տեղափոխվենք մեր սիրելի Սինգապուր, որին ձգտում ենք։
որտեղ թե բնակիչները, թե հյուրերը վայելում են ամենուր տիրող ներդաշնակությունը։ Այո, ականջիդ կանչի, հա, ականջիդ կանչի։ Այդ քաղաքպետությունում ամեն մի սրճարան երկնաքեր ծառուցախիկ իր տեղը գտել է չինական ներդաշնակության փիլիսոփայության ֆենշուի կանոններով։ Ա, բա, ուր Սինգապուր, տեսակ ինչ լավ։ Ամեն մի շենք ու առարկա թեթև բլորություն ունի, քանի որ այդ երկրում հավատում են, թե սուր անկյունները դժբախտություն են կուտակում։ Հնարավոր է այդպես կլորացնենք մեզ։ Չէ, դժբախտություն է կուտակում, երբ որ հասարակությունում բոլորը հավասար չեն օրենքի առաջ։ Այնուամենայնիվ Սինգապուրում բոլորը հավասար օրենքի առաջ։ Դա մեր շատ հագիստ ապրում են, այնտեղ որ հարցնես մահագայ առնվոց, ասես չեն էլ ասի։ Որով թքած ունեն, հագիստ ապրում են իրենց մեջ, այո։ Բացի այդ, Սինգապուրն աշխարհին հայտնի է հակակոռուպցիոն կատարյալ համակորքով։ Երկրում կա կոռուպցիայի, տեսար ինչ լավ ասեցի, քանխարգելման հանձնաժողով, կոռուպցիոն դեպքերի հետաքննության բյուրո եւ անխախտ գործում է կոռուպցիայի քանխարգելման մասին օրենքը։ Ոնց որ մեր մոտ, ոնց որ մեր մոտ։ Բոլոր պետական պաշտոնյաների եկամուտներն ու ծախսերը տրամաբանված ու պատճառաբանված են, իսկ արյունակցական կապերը իշխանական օղակներում բացառված են։ Ոնց որ մեր մոտ, ոնց որ մեր մոտ, ոնց որ մեր համարա Սինգապուր ենք, այո, համարա։ Այդ ամեն նախուսափելիորեն անդրադառնում է երկրի բարեկեցության վրա, ինչն այդքան գրավիչ է դարձնում այն ինչպես բնիկների, այնպես էլ օտարերկրյա ծուրերի համար։ Ոնց որ մեր մոտ, ոնց որ մեր մոտ, այո, հագիս, երջանիկ։ Դե ինչ, այսօր կարող ենք մի քանի րոպե հետևել Սինգապուրյան հրաշքին, ոնց որ մեր մոտ մոլորակի շուրջ։ Մոլորակի շուրջ, մի քիչ տեսեք տրաքեք ոնց հարաբրում մարդը։ Փոքրիկ երկիր անհավանական վերելքով, քաղաք պարտեզ, թովի չիասքանչ, գեր ժամանակակից, գեր զարգացած, նաև պարադոքսալ։ Սինգապուր, զբոսաշրջային քաղաքպետությունն իր հրաշալիքներով հաջորդիվ։ Սինգապուր ինքնիշխան քաղաքպետություն մեծ հնարավորություններով, երբեմնի աղքատ, անհրաապույր ու անհյուրընկալ քաղաքից մինչև ժամանակի մարտահրավերները հաղթահարած, կայուն ու զարգացած տնտեսությամբ գեր ժամանակակից կառույցներով հրապուրող գեր տեխնիկական կենտրոն։ Քաղաք, որից երբեք չես հագենա։ Ապրելու համար ամենաթանկ քաղաքներից մեկը ճանաչված Սինգապուրն առաջատար դիրքեր է զբաղեցնում հասանելիության, տրանսպորտի եւ բիզնեսի վարման պայմանների առումով։ 1965 թվականից անկախացած ասիական այս կղզի քաղաքի մակերեսը մոտ 700 քառակուսի կիլոմետր է, որտեղ բնակվում է շուրջ 5 միլիոն մարդ։ Քաղաքպետության տարեկան առևտրաշրջանառությունը կազմում է 723 միլիարդ դոլար։ Այսօր Սինգապուրում գործում են ավելի քան 3000 միջազգային կորպորացիաներ։ Երկիրն աշխարհի նավթավերամշակման 3 կենտրոններից մեկն է՝ տարածաշրջանի ֆինանսական կենտրոնն ու շուկայական գները թելադրող երկիր։ Գոյացած բյուջեի զգալի մասը ծախսվում է կրթության եւ բարձր տեխնոլոգիաների զարգացման ուղղված ծրագրերի վրա։ Սինգապուր, քաղաք երազանք, որն անպայման պետք է տեսնել։ Միլիարդ դոլար եւ ահա Սինգապուրի գերժամանակակից հրաշալիքը Marina Bay Sands հյուրանոցը։ 3 հսկա աշտարակներ, որոնք միավորված են հսկայական նավի նման ողջ կառույցով՝ Sky Park-ով։ 2565 հյուրանոցային համար 120,000 քառակուսի մետր տարածք ունեցող ցուցասրահ, 75,000 քառակուսի մետր մակերեսով առևտրի կենտրոն, թանգարան, 2 թատրոն, 7 ռեստորան, բազմաբնույթ սրճարաններ, սառցադաշտ, ժամանցի կենտրոններ եւ երկրի ամենամեծ խաղատունը 500 սեղանով։ Իր բացառիկությամբ հիացնող հյուրանոցը գործում է 2011 թվականից։ Կառույցի յուրահատկությունը Sky Park-ն է, հսկայական նավը կանաչ այգիներով եւ 150 մետր երկարությամբ լողավազանով, որը գտնվում է 191 մետր բարձրության վրա։ Sky Park-ն ունի մոտ 3 ֆուտբոլային դաշտի մեծություն։ Սինգապուրի պատտվող դիտահարթակը Սինգապուր Flyer,
վիթխարի անիվ ատրակցիոնը մինչև 2014 թվականն ամենաբարձրն էր աշխարում։ Անիվն ունի 165 մետր բարձրություն, ասել է, թե 55 հարկանի շենքի բարձրություն։ 30 մետրով ավելի բարձր է Լոնդոն Այ հռչակավոր անիվ ատրակցիոնից։ Սինգապուր Ֆլայեր անվի դրամագիծը 150 մետր է։ Այն ունի 28 խցիկ, որոնցից յուրաքանչյուրում կարող է տեղավորվել մինչև 28 մարդ։ Մեկ պտույտի ընթացքում, որը տևում է 30 րոպե, այցելուները կարող են հիանալ ոչ միայն ամբողջ Սինգապուրի, այլև հարևան Մալազիայի և Ինդոնեզիայի գեղեցկությամբ։ Տիտանիվն այցելուներին հիացմունք է պատճառում 2008 թվականից։ Կառուցված է եռահարկ շինության ներսում, որտեղ կան բրենդային խանութներ, բազմաբնույթ վաճառասրահներ և սրճարաններ։ Եզակի, հազվագյուտ և վերացող կենդանատեսակների բացառիկ հանգրվաններից մեկը գտնվում է հենց Սինգապուրում, Սինգապուրի կենդանաբանական այգի։ Շուրջ 28 հեկտար տարածքում ապրում են վերացող տեսակի շուրջ 4000 կաթնասուններ, թռչուններ, սողուններ։ Բացի այն, որ այգու բոլոր բնակիչներն ապրում են բնականին մոտ պայմաններում, այստեղ բացակայում են սահմանազատող պողպատե վանդակաճաղերը։ Այսպես այցելուներին հնարավորություն է ընձեռվում ուսումնասիրել նրանց իրենց բնական միջավայրում։ Կենդանաբանական այգու հյուրերին առաջարկվում է անմոռանալի զբոսանք նավակով կամ գնացքով, որի ընթացքում նրանք կարող են հիանալ շրջակաբնությամբ և վայրի բնակիչներով։ Հատուկ ժամերի կազմակերպվում են նաև զվարճալի շոուներ ամենատարբեր կենդանիների մասնակցությամբ։ Gardens by the Bay, ծովածոցի այգիներ, կանաչ օազիս Սինգապուրի կենտրոնում։ 18 պողպատե արհեստական ծառերն իրականում 50 մետր բարձրությամբ ուղղահայաց անտառներ են, որտեղ աճում են մոտ 150 000 տարատեսակ բույսեր։ Ծառերի վերնամասի հսկայական վահանակները ջերմաստիճանի կարգավորիչներ են։ Արևային էներգիայով սուպեր ծառերն իրենց ներսում են կուտակում արևային էներգիան և անձրևաջրերը, փորոքելով արկաբուսականությունը։ Ծառերն իրար է միացնում 130 մետր բարձրությամբ օդային անցուղին, որը հիանալի դիտահարթակ է այգու տեսարանների և Սինգապուրյան համայնապատկերի գեղեցկություն վայելելու համար։ Ծովածոցի այգիներ զբոսավայրում են գտնվում նաև վիթխարի բլուրներ հիշեցնող ջերմոցները, որտեղ ստեղծված են բարենպաստ պայմանները, միջերկրական և մերձարևադարձային տարածաշրջանների մոտ 250 000 բույսերի համար։ Ջերմոցներն իրենց հերթին ամենագեղեցիկն ու խոշորագույններից մեկն են ճանաչվել աշխարում։ Ծովածոցի այգիները էկոզբոսաշրջության ամենահայտնի վայրերից է Ասիայում։ Սինգապուրում է գտնվում աշխարի 20 ամենագեղեցիկ ժամանակակից կամուրջներից մեկը՝ Հելիքսը։ Աշխարի լավագույն ճարտարապետների կողմից բարձր գնահատանքի արժանացած կամուրջը հաճախ անվանում են շյուղագործ խողովակ։ Նախագծի հեղինակները կարողացել են իրագործել առաջադրված բոլոր պահանջները, որոնք են կառուցել գեղեցիկ և նորավոճ անցուղի, որը նաև կունենա անձրևից ու արևից պաշտպանվելու հնարավորություն, և հատուկ դիտահարթակներ, որոնց շնորհիվ հնարավոր կլինի հիանալ քաղաքի գեղեցկությամբ։ Կամուրջն ունի 5 դիտահարթակ, մինչև 300 մետր երկարություն, և կշռում է 1700 տոննա։ Ավորվում է 10,000 LED լամպերով։ Հելիքս կամուրջը թե զբոսաշրջության և թե տեղաբնակների սիրելի զբոսավայրերից է։ Ահա այսպիսի Սինգապուրյան հրաշալիքներ։ Դու, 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 դու,
Ինչ ինչպես տեսանք, ոչ մի բանով չի տարբերվում։ Սինգապուրը դեմոկրատական երկիր չի, ուրեմն տարբերվում է, դեմոկրատական երկիր չի, եւ Լի Կուան Յուն իրենց առաջին նախագահան, երբ որ եկավ, ասես իշխանության, նա մոտավորապես մի 20 հոգի կախեց, մի ահագին մարդ վտարեց երկրի երկրից փողերը բերեց հետ բյուջետ եւ բոլորին դրեց նույն պայմանների մեջ, մատիկ ստացին աշխատել եւ իրարից չգողանալ։ Եվ ասես կատարվեց Սինգապուրյան հրաշքը, ոնց որ մեր մոտոցը։ Հիմա մենք բոլորս ունենք իրավունք դիտելու գոհաստ։ Սարգի ջան, կամաց։ Ծանր պահին միշտ հիշում ես ընկերներիդ։ Մեր հաղորդման հովանավորին հիշենք, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում են բազմապիսի բժշկական հետազոտություններ։ Attention, attention! Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնում մինչև մայիսի 5-ը գործում են զեղչեր, դենսիտոմետրիան, ոսկերի խտության ստուգումը, նաև թվային ռենտգեն հետազոտությունը եւ հոդերի սոնոգրաֆիան յուրաքանչյուրը 3000 դրամով։ Իսկ վանաձև գեղձի եւ տղամարդկանց միզասարական օրգանների սոնոգրաֆիան անվճար։ Տապեկ գրանցվել Դելտա Կլինիկի ասցենի հալաբերինը կոտորակյոլ թերախոսամանը 500-560 գրացեք և ստուգվեք, բուժվեք։ Եթերը շառունակում է որվադեղա տոմսը, մեր գործ ընկերու Հիրինա Մկրճանի հետ։ Ում էինք մի կտոր հաստվել։ Բարի լույս, մենք շարունակում ենք խոսել առողջության մասին եւ այս անգամվա մեր դեղատոմսն ուղված է բժշկական մի նոր ասելիքի, բժշկական մի ուղղություն, որ կիրառելի է եւ էսթետիկ եւ ավանդական բժշկության մեջ, այն է պլազմո լիֆտինգը։ Ինչ է դա եւ երբ կիրառել կմանդրամասնի Հայկիկ Մկրճյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պլազմո լիֆտինգն այսօր բավական մեծ տարածվածություն է սկսել ձեռք բերել ոչ միայն էսթետիկ գեղեցկության մեջ, այլեւ ավանդական։ Ինչու՞ն է գաղտնիքը։ Իր էֆեկտիվության մեջ է գաղտնիքը, որովհետև նախկինում չունենք այսպիսի հզոր, այսպես ասած, բուժական միջամտություն, որը որ ձեռք բերեցինք մոտակա 3-4 տարիների ընթացքում, եւ հաջողության գրավականն այն է, որ կարելի է ասել, առանց վրիպումի հիվանդին տալիս ենք բավականաչափ մեծ արդյունք, կախված հիվանդության տեսակից, բարդությունից եւ ձևից։ Այն իրենց կարելի ասել ոչինչ բարդ, ոչ մի բարդ process չի ներկայացնում, անձիսեփական արյունն է, սակայն գաղտնիկը կայանում է հատուկ սրվակների մեջ, որում որ արկա է հատուկ գել, նյութ։ Այս գելի շնորհիվ մենք վերցում ենք նախ արյունը այս սրվակով, գելի շնորհիվ ցենտրիֆուգ կատարելու ժամանակ անջատվում է էրիթրոցիտար, լեյկոցիտար մասան, նստում է ստորին հատվածում, վերին հատվածում մնում է անձիսեփական տրոմբոցիտները պլազմայում։ Պլազման զուտ նրա համար է, որ մենք կարողանանք տրոմբոցիտը տեղափոխենք հիվանդ հատված, այսպես ասած տրանսպորտն է, սակայն իրական գործողը դա տրոմբոցիտներն են, որոնք պարունակում են բավականաչափ, ուրեմն վերականգնողական ֆակտորներ, դա վերականգնումն է, սնուցումն է, հակաբորբոքիչ էֆեկտն է, երիտասարդացումն է եւ այլն, եւ ներգործելով հիվանդ հատվածում թողնում է դրական ազդեցություն։ Ինչպես օրինակ ողնաշարային ճողվածքների ժամանակ, երբ անձի մոտ այս կամ այն չափսի, ուրեմն աճառային սկավառակի ճողվածք է, PRP թերապիա կամ պլազմա, ինչպես ընդունվել է ասել, կատարելով անձի մոտ հասցնում ենք ընդհուպ մինչև 3 մմ փոքրացման ճողվածքի, դա ապացուցել ենք մինչև հետո MRT հետազոտություններով փաստացի, կամ թեկուս հասարակ օսթեոխոնդրոզների ժամանակ, որը որ անձին անընդհատ տանջում է գլխացավերով կամ մեջքի շրջանում անընդհատ կրկնվող ցավերով, մենք հանում ենք այդ ցավային երևույթները անգամ առանց դեղորայքային միջամտության։ Եվ լրիվ բնական միջոցներ։ Այո, ամենակարևորը ամբողջովին բնական, դեղորայք, քիմիական ինչ-որ նյութեր եւ այլն չի խառնվում, եւ այստեղից էլ պետք է ավելացնեմ, որ հակացուցումներ գրեթե չունի, ալերգիկ երևույթներ բացարձակ չի կարող առաջացնել, եւ եթե անձի մոտ արկա է որոշակի այլ հիվանդություններ կամ անձ օգտագործում է ինչ-որ խնդրի համար ինչ-որ պրեպարատներ, մենք չենք կարող այս պլազմայով հակազդել, ինչ-որ վատ ազդեցություն թողնել վերնա։ Ինչ համադրելի այլ պրոցեդուրաների։ Բնականաբար, այո։ Իսկ process-ը ցավոտ է, ցավոտ չի, ինչ հաճախականությամբ է պետք կրկնել։ Process-ը կարելի ասել գրեթե անցավ է, որովհետև շատ նուրբ ասեղներով է կատարվում, շատ բարակ, հիվանդների մեծ մասը նշում է, որ մոզակի խայթոցի է նման, այսպես կատակում են երբեմն անգամ, կատարվում է, եթե ողնաշարի մասին ենք խոսում, հար ողնաշարային մկանների մեջ, այդ մտավախությունը կա, որ արդյոք կարելի է ողնաշարի մեջ, ցանկանա եւս մեկ անգամ նշեի, որ ողնաշարի մեջ չենք ներարկում, այլ հար ողնաշարային մկաններում, բացարձակ անվնաս է, ներարկման ընթացքը եւս ռիսկային չէ, չեն կարող դիպչել ինչ-որ նյարդի, ողի մարմնի կամ աճառային սկավառակի,
Այդ իսկ պատճառով պրոցեդուրան տևում է շատ կարճ եւ պրոցեդուրայից հետո հիվանդը կարող է անմիջապես վերադառնալ իր կենսագործունեությանը։ Օրինակ, եթե աշխատանքի պետք է գնար, կարող է հանգիստ գնալ իր գործին։ Եվ կրկնման հաճախականությունը պայմանավորված է հիվանդության տեսակից եւ բարդությունից։ Ամենաշուտը, որ փորձը ցույց է տվել, հիվանդը վերադառնում է կրկնելու, դա 6 ամիսն է, սակայն հիվանդներ ունենք, որ արդեն 3-4 տարին է, ինչ նախկինում մեկ անգամ կիրառել են, ուղղակի վերահսկողության տակ ենք վերցնում, որպես խորհրդատվություն անցկացնում ենք, հա, տարվա մեջ 1-2 անգամ, սակայն կրկնելու կարիք այդ մարդը չունի, որտեղ պահում է իրեն ճիշտ, ցուցումները հետևում է իրեն, այո։ Ու թերևս ամենահետաքրքրող հարցը, պրոցեդուրան կատարվեց, ազդեցությունը ինչքան ժամանակ հետո ենք զգում։ Պրոցեդուրան կիրառելուց մոտավորապես 30 րոպե հետո արդեն իսկ հիվանդը կարող է այդ տարբերությունը զգալ։ Այնպես որ Դելտա կլինիկում շարունակվում է գործել ողնաշարի խորհրդատվության համար նախատեսված անվճարակցիան, եւ յուրաքանչյուր օգնի համապատասխան հարցեր, թե ողնաշարի հետ կապված, թե հոդերի հետ կապված, այնինչ որ կիրառվում է, այո, պլազմայով, կարող են համենալ եւ մենք ֆինանս բոլոր հարցերին կպատասխանենք մեծ սիրով։ Շնորհակալություն, հա, այսպիսի դեղատոմս էին պատրաստել այսօրվա համար, հետեւեք մեզ, մենք հանդիպենք։Վերադարձանք, առողջացանք եւ անցնենք այլ նորությունների։ Ֆրանսիայի 100 խոշոր քաղաքներից առանձնացվել են նրանք, որտեղ օդի աղտոտվածությունը մոտ է վտանգավոր ցուցանիշին։ Ուսումնասիրությունը ցույց է տվել, որ վերջին տարվա ընթացքում Նիսում, Նիցայում 67 օր դիտվել է օդի վատ կամ միջինից ցածր որակ։ Դա բացատրվում է քաղաքի տեղակայմամբ, ավտոմեքենաների մեծ հոսքով եւ շոգ արևային օրերի քանակով, այնինչ ոլոր տեղերում։ Այո, շատ երկրներում, մեգապոլիսներում նման վիճակ արդեն գրանցված է։ Փարիզում տարվա ընթացքում 35 օր է օդի որակը եղել է միջինից ցածր կամ վատ։ Ամենամաքուր թթվածնով բնակավայրն այդ երկրում ճանաչվել է Շերբուր-Օկտեվիլ, որտեղի բնակիչները վերջին 12 ամիսներին դժվար են շնչել ընդամենը 3 օր, այսինքն դա արդեն ցուցանիշ է, որ ընդամենը 3 օր են դժվար շնչել։ Մենք համշնչում ենք, համարտաշնչում ենք, ոչ հիմար շնչում, իսկապես, եւ պետք չէ չափել մեր շնչել արտաշնչելը։ Այսօր ապրիլի 19-ին աշխարհի շատ երկրներում նշվում են գարնանային ծնծաղիկի օրը, շատ ճիշտ բան։ Մեր ծնծաղիկը բանն հունվարին արդեն ծաղկել էր, մեզ ի՞նչ։ Տոնը հաստատվել է 1984 թվականին Անգլիայից, որտեղ այդ ծաղիկները ծաղկում են ապրիլի կեսերին։ Անգլիայում կա հավատալիք, որ տան շրջակայքում աճող ծնծաղիկը պաշտպանում է տունը չար ոգիներից։ Դե ի՞նչ ծնծաղիկներ։ Ծնծաղիկներ տնկենք ասֆալտին, այո։ Բայց այդ ծաղկի գլխավոր խորհուրդը նոր կյանքի հերթական մեկնարկն է ու ձմռան վերջին շնչի նախանջը։ Այո, այսինքն ձմեռը գնում է, մենք վաղուց արդեն հրաժեշտ ենք տվել ձմռանը, կարծեմ կարելի է ժամանակ միանալ մեր եղանակին, որը տեսեք ինչ կա։ Հուշում է կարծեսել լավ։ Ահա, բարի լույս։ Սոնա ջան, բարև։ Բարև ձեզ։ Սոնա ջան, ինչ եղանակ եմ սպասում, տեղումներ այսօր լինելու են, թե բարենպաստ է լինելու ժողովրդի համար։ Օրվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև, թեև ջերմաստիճանը շարունակում է բարձրանալ։ Շարունակային անձրև է։ Համիկի ծածկ, համիկի դիտք կթրջվենք, բայց ոչինչ, ոչինչ, կկանգնենք։ Բնությունն էլ կշնչի ի վերջո, մենք էլ կարտաշնչենք։ Ծաղիկները լավ կա, չէ՞, գնացի։ Տեսենք օրվա եղանակ։ Շատ լավ։ Viva 5500 սակագնային պլանում ներառել ենք 5500 ներցանցային րոպե, որոնք կարելի է օգտագործել նաև դեպի MTS Ռուսաստան և Vodafone Ուկրաինա։ Դրանց ավելացրել ենք նաև 200 րոպե դեպի այլ ցանցեր և ամբողջը հավելել 5000 մեգաբայթ ինտերնետով, որպեսզի դուք միշտ լինեք կապի մեջ։ Մեր բաժանորդներին լավագույնն առաջարկելու համար հաշվի ենք առնում ամեն մի մանրուք։ Vivacell MTS Հանրապետության տարածքում ցերեկ անտիցիկլոնի ազդեցությունը կպահպանվի, ինչի արդյունքում բոլոր մարզերում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Իսկ երեկոյան ժամերին ցիկլոնի ազդեցությամբ պայմանավորված շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը այսօր ցերեկը կբարձրանա ևս 1-2 աստիճանով։ Արցախում տեղումներ չեն գրանցվի։ Ստեփանակերտում ցերեկը սպասվում է +20, գիշերը մինչև 4 աստիճան տաքություն։ Առանց տեղումների եղանակ կլինի նաև Սյունիքի մարզում։ Մեղրիում ցերեկը սպասվում է +26, գիշերը +7, Կապանում ցերեկը +24, գիշերը +4, Գորիսում ցերեկը +18, գիշերը մինչև 3 աստիճան տաքություն։
Վայոց ձորի մարզում երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ջերմուկում ցերեկը կգրանցվի պլուս 15 գիշերը 0, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը պլուս 24 գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում նույնպես երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Մարտունիում ցերեկը սպասվում է պլուս 15 գիշերը մինուս 1, Գավառում ցերեկը պլուս 16 գիշերը մինուս 2, Սևանում ցերեկը պլուս 15 գիշերը մինչև 1 աստիճան տաքություն։ Կարճատև անձրևը սպասվում նաև Կոտայքի մարզում։ Հրազդան քաղաքում ցերեկը կգրանցվի պլուս 15 գիշերը 0, Աբովյանում ցերեկը պլուս 22 գիշերը մինչև 7 աստիճան տաքություն։ Անձրև կլինի նաև Արարատյան դաշտում։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է պլուս 25 գիշերը պլուս 9, Արտաշատ քաղաքում ցերեկը պլուս 24 գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է պլուս 25 գիշերը պլուս 5, Վաղարշապատում ցերեկը պլուս 24 գիշերը մինչև 6 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Աշտարակ քաղաքում ցերեկը կգրանցվի պլուս 24 գիշերը պլուս 7, Ապարանում ցերեկը պլուս 15, իսկ գիշերը մինչև 1 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզում նույնպես երեկոյան ժամերին սպասվում է անձրև։ Իջևանում ցերեկը կգրանցվի պլուս 21 գիշերը պլուս 5, Դիլիջանում ցերեկը պլուս 17 գիշերը մինչև 2 աստիճան տաքություն։ Լոռու մարզում նույնպես կտեղա անձրև։ Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի պլուս 19 գիշերը պլուս 3, Տաշիրում ցերեկը պլուս 16, իսկ գիշերը ջերմաստիճանն այստեղ կհավասարվի 0-ի։ Շիրակի մարզում նույնպես երեկոյան ժամերին սպասվում է անձրև։ Գյումրիում ցերեկը կգրանցվի պլուս 18 գիշերը մինուս 2, Աշոցքում ցերեկը պլուս 15, իսկ գիշերը մինչև 4 աստիճան ցուրտ։ Այժմ առադառնանք մայրաքաղաքին։ Երևանում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին հարավայինը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 665 մմ սնդիկի սյուն, օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 62%։ Օդի ջերմաստիճանը կենտրոնում և Շենգավիթում ցերեկը սպասվում է պլուս 25 գիշերը մինուս պլուս 9, Ավանում ցերեկը պլուս 23, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, Անահիտ, Սերգեյ։ Շնորհակալ ենք Սոնա ջան, քեզ մաղթում ենք բարձր տրամադրություն։ Բոլորս էլ հասկանում ենք։ Բոլորս էլ հասկանում ենք, մեկ էլ ենք հազիվ խոսում, ես գիտես հեշտ է, բա։ Մի փոքր հուզվեցի, չհասկացա ինչու։ Ես գիտեմ ինչի, ես կասեմ ինչի, ես հուզվել, ես էլ եմ։ Չէ, դա զգացողությունը ամեն ինչ նորմալ է, Սոնա ջան։ Ոչինչ, ավդ տանեմ, ոչինչ, ոչինչ։ Մաղթում ենք քեզ լավոր, իսկ մենք շնորհակալություն։ Ձեզ նույնպես, հաջողություն։ Գանք ոչ այնքան ուրախալի փաստերի, ողջ աշխարհում ամեն օր կյանքին հրաժեշտ է տալիս 59 միլիոն մարդ։ Ստացվում է ամեն վարկյան միջինը 2 մարդ հենց այս պահին։ Ամեն գովազդ է, անոն յանի սրտները շատ լավ է իմալ սկսել է սկվան, գովազդ, նորմալ, ինչ չմահագուժեր ես տալիս այդպես։ ԱՄՆ-ում 92 տարեկանում կյանքից հեռացել է Միացյալ Նահանգների նախկին առաջին տիկին Բարբարա Բուշը, 41-րդ նախագահ Ջորջ Բուշ ավագի կինը։ Աստված հոգի լուսավոր է, նացիկ։ Ինչպես նշում է BBC.com-ը, Բարբարա Բուշն ԱՄՆ-ի պատմության մեջ միակ կինն է, որի ամուսինն ու որդին եղել են Միացյալ Նահանգների նախագահ և որը երկուսի երթմնակալության արարողությանն են ներկա եղել։ Մենք հիշում ենք Բուշերի պատմությունը։ Հայտնի է, որ նախկին առաջին տիկինը տևական ժամանակ առողջական խնդիրներ է ունեցել, օրերս նա հրաժարվել է բուժօգնությունից, հայտարարելով, որ ցանկանում է կյանքի վերջին օրերն ընտանիքի հետ անցկացնել։ Կարծում եմ, այդպիսի կյանք անցկացնելուց հետո կարելի է նաև արդեն մի օր կարելի է դուրս գալ այդպիսի բան, այո։ Բարբարա Բուշի որդին նախկին նախագահ Ջորջ Բուշ կրտսերը խոսելով մոր մահվան մասին ասել է, որ շատ բախտավոր մարդ է նման մայր ունենալու համար։ Թե ինչ ներուժ ունեն այն կանայք, ովքեր կոչված են երկրի առաջին տիկնոջ դերը խաղալուն և ինչպես են այդ գործը գլուխ բերել տարբեր երկրների նախագաների կանայք, կպատմում էր հաջորդ տեսանյութը։ Վերջացեք ինձ համար իմ կնիկն առաջին տիկինը, ասում ցելբան կլինի։ Դա բազմիցս նշել ես և մենք վստահենք, որ դու ճիշտ ես ասել։ Դիտեք, տեսանյութը։ Ինձ դա գրին ես գցում տան մեջ։ Հեղինակավոր առաջին կանայք, ոչ երկրորդ։
Առաջին տիկին պատվավոր կոչում, որի մասին երազում են շատերը։ Կին, որը պետության առաջնորդի գաղտնի աջ ձեռքն է և բոլոր հասարակ մարդկանց հույսը։ Այն մարդկանց, որոնք ուզում են իրենց ձայնը հասանելի դարձնել իշխանությանը։ Ներկայացնենք հիշարժան այն կանանց, որոնք ոչ միայն մեծ ազդեցություն են ունեցել իրենց նախագահ ամուսինների վրա, այլև փոխել են նրանց կողմից տարվող քաղաքական վեկտորը։ ԱՄՆ 44-րդ նախագահ Բարակ Օբամայի կինը Միշել Օբաման գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Ռեկորդի նախաձեռնողը եղել է National Geographic Kids հանդեսը։ Պարզել են, ով կարող է ավելի շատ ու ավելի բարձր ցատկ կատարել։ Սրա միջոցով նախկին առաջին տիկինն ամերիկացի դպրոցականներին առողջ ապրելակերպի կոչ է արել։ 24 ժամվա ընթացքում գործողությանը միացել է 20,425 մարդ։ Նրանք ցատկել են և գլխավերևում ծափահարել են Գինեսի ռեկորդների գրքի ներկայացուցիչների ներկայությամբ։ Ուսա ճարպակալման խնդիր ունեցող Միացյալ Նահանգների բնակչության համար միակ ծրագիրը չէր։ ԱՄՆ առաջին տիկին Միշել Օբաման գիրք է գրել իր նախաձեռնությամբ Սպիտակ տան առջև տնկված այգու և բանջարանոցի մասին, որտեղ օրգանական նթերք էր աճեցնում։ Այնուամենայնիվ քննադատները շատ խիստ էին վերաբերվում նրա հակուկապին և պահվածքին։ Նրանց կարծիքով այդչափ բաց և հասանելի լինելով նա կկորցներ իր հեղինակությունը, սակայն իզուր։ Միշել Օբամայի բարեգործական ծրագրերը տարածվում էին ոչ միայն Միացյալ Նահանգներում, նաև դրա սահմաններից դուրս։ 2016 թվականին Միշել Օբաման 6-օրյա բարեգործական ծրագրով մեկնել էր Լիբերիա և Մարոկկո։ Այցելությունը կոչված էր օգնել երիտասարդ աղջիկներին ստանալ կրթություն ավելի զարգացած երկրներում։ Միշել Օբաման այնտեղ էր մեկնել մոր և դուստրերի Սաշայի և Մալիայի հետ։ Մենք տանն ենք թողել նախագահին, որովհետև նա տղա է։ Բարակ Օբամայի պաշտոնավարման ավարտը մոտենում էր ու շատերը Միշել Օբամային էին տեսնում նախագահի հավանական թեկնածու, բայց նա հերքեց բոլոր խոսակցությունները։ Ես կշարունակեմ աշխատել երիտասարդների հետ, բայց ոչ նախագահի պաշտոնում։ Որպեսզի կարևոր գործեր կատարես, պարտադիր չէ լինես ԱՄՆ նախագահ։ Երբեմն կարելի է ավելին անել Սպիտակ տան սահմաններից դուրս, առանց ավելորդ կաշկանդումների և տեսանկարահանող սարքերի։ Պատահական չէ, որ առաջին տիկին դառնալուց քիչ ժամանակ անց Միշել Օբաման գլխավորեց Forbes ամսագրի ամենաազդեցիկ կանանց վարկանշային աղյուսակը։ ԱՄՆ 42-րդ նախագահի կինը, ով առաջին տիկին եղած ժամանակ պայքարում էր հանուն սոցիալական արդարության, նա նաև 1997 թվականի Գրեմմի մրցանակաբաշխության դափնեկիր է, լավագույն ճառ կամ ոչ երաժշտական ալբոմ անվանակարգում։ Երաժշտության ոլորտում շնորհվող ամենահեղինակավոր այս մրցանակը Հիլարի Քլինթոնը ստացել էր իր անդրաժեշտ է «Մի ամբողջ գյուղ» գրքի աուդիո տարբերակի համար։ Գիրքը երեխաների դաստիարակության և կրթության մասին է։ Հիլարի Քլինթոնը 2000 թվականին դարձավ ԱՄՆ առաջին տիկինը, ով մասնակցեց ընտրությունների։ Խոսքը դեռ Նյու Յորքի սենատորի ընտրությունների մասին էր, որոնցում Հիլարի Քլինթոնը հաղթանակ տարավ։ Առաջին տիկին եղած ժամանակ նա միշտ աջակցում էր նախագահ ամուսնուն։ Երբ ԱՄՆ նախագահը Բիլ Քլինթոնն էր, հատուկ ծառայությունների համար Հիլարիի ծածկանունը մշտադալար էր։ 2017 թվականին Հիլարի Քլինթոնը Միացյալ Նահանգներում նախագահի վերջին ընտրության արժանի թեկնածուներից մեկն էր։ Այդ կինը միշտ ձգտում է առաջ շարժվել։ Եթե դուք լինեիք իմ փոխարեն և լսեիք այդ ամենը, ինչ ես լսում եմ ընթրիքի զբոսանքի ժամանակ, դուք էլ կասեիք, որ Հիլարին երբեք չի բավարարվում ստատուս-քվոյով և ոչ մի հարցում։ Նա միշտ ձգտում է առաջ շարժվել։ Նա այնպիսին է, ինչպիսին որ կա։ Չընտրվեց, բայց մնաց քաղաքականության մեջ, խոստացավ, որ չի առաջադրվելու նախագահի թեկնածու։ Ամերիկյան CBS հեռուստաընկերության հետ զրույցում 69-ամյա գործիչը նշել էր, որ նախագահի կամ այլ պաշտոնի թեկնածության համար իր գործն ավարտված է համարում, սակայն շարունակելու է զբաղվել քաղաքականությամբ, որովհետև Միացյալ Նահանգների ապագան վտանգված է։ Նա ոչ միայն հանեց փարանջան, այլև զբաղվեց քաղաքականությամբ։ Շեյխ Համոզա բինտ Նասեր ալ-Միսնեդը
Քաթարի 3-րդ Էմիր Շեյխ Համան բեթ Խալիֆա Ալ-Թանի 3 կանանցից 2-րդն է, 7 երեխաների մայր է, մոլորակի ամենանորաձև առաջին տիկնանցից է ու նաև հասարակական քաղաքական գործիչ։ Ապագա թագաժառանգի հետ Մոզան ծանոթացավ 18 տարեկանում, սակայն չէր շտապում ամուսնանալ։ Նախ ընդունվեց Քաթարի համալսարանի հոգեբանության ֆակուլտետ, այնուհետև վերապատրաստվեց հեղինակավոր համալսարաններում։ Շեյխա Մոզան մի շարք պետական ու միջազգային պաշտոններ է զբաղեցնում։ Նա Քաթարի կրթության, գիտության և հասարակական զարգացման հիմնադրամի ղեկավարն է, ընտանեկան հարցերով Գերագույն դատարանի նախագահը, կրթության գծով Գերագույն խորհրդի փոխնախագահը, ՅՈՒՆԵՍԿՕ-ի հատուկ դեսպանորդը։ Շեյխա Մոզա բինտ Նասեր Ալ-Միսնեդը հիմնել է Արաբական ժողովրդական հիմնադրամը, որի համար առաջին ներդրումը կատարեց նրա ամուսինը մոտ $10 միլիոն, իսկ նա նպատակ ուներ նպաստել ազատ զանգվածային լրատվամիջոցների և քաղաքացիական հասարակության զարգացմանը։ Շեյխային ճանաչող բոլոր մարդիկ ուղղակի հիացած են նրա աշխատասիրությամբ, նպատակասլացությամբ, հաստատակամությամբ և կանացիությամբ։ Forbes ամսագրի վարկանի շով նա ընդգրկվել է աշխարհի 100 ամենաազդեցիկ կանանց ցուցակում։ Նա Հորդանանի թագուհին է, Աբդուլլա II թագավորի կինը, Ռանյա Ալ-Աբդուլլա, 43-ամյա թագուհու ակտիվ հասարակական գործունեությունն ապացուցում է, որ կինը կարող է միաժամանակ հոգատար մայր, ակտիվ հասարակական գործիչ ու պարզապես գեղեցկուհի լինել։ Ռանյան որոշել է կոտրել կարծրատիպերը, որոնք շարունակում են արգելակել Հորդանանյան հասարակության զարգացումը։ Նա պաշտպանում է կանանց իրավունքները պայքարում երեխաների հանդեպ դաժան վերաբերմունքի դեմ։ Գլոբալ կրթական նախագծերի մշակում, օրգանների փոխպատվաստում, պատվաստումներ։ Այս ամենի հովանավորն է, նաև ակտիվ մասնակցում է միջազգային քաղաքականությանը, պաշտպանելով Պաղեստինյան համայնքը։ Չէ՞ որ Ռանյան ծնվել է Պաղեստինցիների ընտանիքում։ Հմայքը և համոզելու տաղանդը օգնում են նրան հասնելու այնպիսի արդյունքների, որոնց հնարավոր չէ հասնել 4 դիվանագիտությամբ։ Ռանյան մշտապես զարմացնում է նաև իր նրբաճաշակությամբ, նա հաջողությամբ համադրում է ավանդական արաբական հանդերձները և արևմտյան ոճը։ Նրա սիրելի դիզայներներն են Էլիսա Աբը և Ջորջո Արմանին։ Իտալացի կուտյուրիեն մի անգամ խոստովանել է, որ հենց Ռանյան է նրա կյանքի գլխավոր մուսան։ Մուսա ոչ միայն դիզայներների, քաղաքագետների և նախագահների, նաև հասարակ մարդկանց համար։ Նախագահների կանայք, որոնք շատ տարբեր են, բայց բոլորին միավորում է բարությունը, հաստատակամությունը, մարդասիրությունը և հոգատարությունը իրենց ժողովրդի հանդեպ։ Գոհար Սարգսյան, Սնեժանա Չալյան, Առավոտը Շանթում։ Հրաշալի առաջին տիկիններ, որոնք իսկապես իրականացրել են մեծ գործունեություն, աշխատանք եւ մարդասիրական ու բարեգործական ծրագրեր են իրականացնել։ Ասենք առաջ կներես, տխուր վիճակագրություն պիտի ասեմ, ամեն օր աշխարհում աղքատությունից 40,000 մարդ է մահանում։ Ամեն օր Հայաստանում ամեն 3-րդ երեխա սոված է պարկում քնելու։ Այդ 40,000-ից գերակշիռ մասը ցավոք են երեխաներ են, ամեն 2 րոպեն մեկ որևէ մարդ մահանում է պատերազմում։ Յուրաքանչյուր 61 վայրկյանում աշխարհում որևէ մեկը սպանության զոհ է դառնում խաղաղ պայմաններում։ Այսօր անդրադառնալու ենք գոնե ակնհայտորեն բացահայտման ու պատժի ենթակա դեպքերում մեծապես օգնող մատնահետքերի գյուտին, որն առաջին անգամ կիրառել են 1902 թվականին։ Մատնահետքերն իսկապես շատ են օգնել բացահայտելու հանցագործներին, այս պահին տեսանյութ են դրա մասին։ Այն, ինչը ծնվում է մեզ հետ և չի փոխվում անկախ մեր փոփոխվելուց, ամբողջ կյանքի համար ու բոլորի դեպքում էլ եզակի, չկրկնվող նախշեր, որը կարճ անվանում են մարդու երկրորդ դեմք։ Կամարաձև, հանգուցաձև և պարուրաձև նախշեր, որոնք ձևավորվում են էպիդերմիսի ամենախորը շերտերում, հայտնի են որպես մատնահետքեր, իսկ մասնագետները այն կոչում են դերմատոգլիֆիա։ Մատնահետքերն ի հայտ են գալիս սաղմի մոտ դեռևս մոր արգանդում, իսկ լիարժեք ձևավորվում 24-րդ շաբաթում։ Մենք բոլորս էլ ունենք մատնահետքեր, նույնիսկ երկվորյակները, որոնք ունեն միանման ԴՆԹ, տարբերվում են մատնահետքերով։
Հենց դա է պատճառը, որ կա ժամանակ, երբ մատնահետքը ոչ ավելի, ոչ պակաս ստորագրություն էր, երբեք չկեղծվող ու չկրկնվող։ Օրինակ 14-րդ դարում չինացիների մոտ, իսկ արդեն 19-րդ դարի կեսերին անգլիացի պաշտոնյա Ուիլյամ Գերշելով աշխատում էր Հնդկաստանում, նկատեց, որ չինացի առևտրականները գործարքների կնքման համար օգտագործում էին աջ ձեռքի մատների հետքերը։ Եվ 1858 թվականից Գերշելը սկսեց մատնահետքեր վերցնել հնդկացի զինվորներից, ում նա աշխատավարձ էր վճարում։ Շատ հետո արդեն մատնահետքերով անձի ինքնության հաստատման միջոցը պետք է կոչվեր դակտիլոսկոպիա։ Եվ այսպես 1902 թվական ապրիլի 18 Դանիա առաջին անգամ կիրառվեց դակտիլոսկոպիան հանցագործի ինքնությունը պարզելու համար։ Իսկ արդեն այդ տարվա սեպտեմբերին Մեծ Բրիտանիայում հանցագործության վայրում առաջին անգամ օգտագործվեցին մատնահետքերը հանցագործության մեղավորին ճանաչելու համար։ Հաջորդ 15-20 տարիների ընթացքում դակտիլոսկոպիկ մեթոդների կիրառումը իրենց պրակտիկայի մեջ ներառեցին աշխարհի տարբեր երկրներ։ Այսօր արդեն համակարգչային տեխնիկայի զարգացումը թույլ է տվել մատնահետքերի սկաներներ ստեղծել, որոնք հաստատում են անհատական համակարգիչների, բջջային հեռախոսների, գրիչների վրա և այլն։ Արդյունքում մատնահետքը նաև որպես բանալի է։ Փականները, չհրկիզվող պահարանները, սարքավորված նման սկաներներով կարելի է բացել մատի պարզ հպմամբ։ Իսկ եթե դուք իծնե չունեք այսպիսի նախշեր, ուրեմն ձեզ մոտ հազվադեպ հանդիպող գենետիկական վիճակ է, որը կոչվում է ադերմատոգլիֆիա, դա գենետիկ մուտացիա է։ Մատնահետքերը ոչնչանում է նաև որոշ իրավիճակներում, խոր այրվածքներ, քիմիական նյութերի հետ տևական աշխատանք, գյուղատնտեսական տարբեր աշխատանքներ։ Իննամ Քրչյան, Գևորգ Զաքարյան, Արավոտը շաբթում։Յոթ թվիլարդ մատնահետք։ Շատ կարևոր է իսկապես մատնահետքի գյուտը և հույս ունենք, որ այն կօգնի բացահայտել հանցագործներին։ Եղեք օրինապահ, ավելովա հանցակ չգործենք, այո։ Որպեսզի բացահայտելու խնդիր լինի, այո։ Իսկ մենք շարունակենք մեզ մոտ այն գովազդը առանց մատնահետքերի։ Վերադարձանք, շարունակենք Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հրամանագրով Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելի ցուցաբերած արիության համար մեր բանակի զինծառայող Ռուսլան Մանուկյանը հետ մահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Կրկին ցավում ենք եւ ցավակցում հարազատներին, մտերիմներին, ծնողներին։ Աշխարհի ամենահայտնի ու սիրված հայերից մեկն այն մարդն է, ով կարողացավ իր ազգի վիշտն ու տառապանքը լացն ու ծիծաղը աշխարհին պատմել գրականության միջոցով։ Խոսք արևմտյան Հայաստանի Բիթլիս քաղաքից Ֆրեզնոյ գաղթած հայի ընտանիքում ծնված Վիլյամ Սարոյանի մասին է։ Բայց անցած ճանապարհի վիշտն ու դառնությունը չխանգարեցին դեռևս պատանեկության տարիներին հեղինակած պատմվածքների Անդրանիկ ժողովածուի լույս ընծայումից հետո արթնանալ հայտնի։ 1939 թվականին «Կյանքից ժամանակը» պիեսի համար Սարոյանն արժանացել է Նյու Յորքի քննադատների և Պուլիցերյան մրցանակի, բայց հրաժարվել է $10,000 պարգևից, պատճառաբանելով, որ պետությունը չպետք է խառնվի գրականության գործերին։ Եվ նաև արվեստագետը չպետք է միշտ լինի, այսպես ասած, պաշտոնյաների կողքին։ Սարոյանի հերոսներից շատերը հայեր են, որոնք ներկայացնում են ազգային սովորույթներ ու բարքեր, հայրենիքի պատմական հիշողություններ։ Նրա ստեղծած հատկապես փոքրիկների կերպարները համաշխարհային գրականություն են մտել որպես հոգու մաքրության և անկեղծության խորհրդանիշներ։ Սարոյանի գործերը թարգմանվել են բազմաթիվ լեզուներով, նրա անունով Երևանում կոչել են փողոց, դպրոց և համալսարան նրան նվիրված հուշարձան է բացվել։ Իսկ մենք շարունակենք ազգային հաղթանակների ու դրան կերտող հերոսների մասին հարկավոր է բարձրաձայնել ամեն առիթով մեր այսօրվա ֆենոմենի հերոսը, ազգային հերոս Մոնթե Մելքոնյանն է։
Լեգենդար հերոս դեռևս կենթանության օրոք, Կալիֆոռնիայի Բերքլիի համալսարանի հնագիտության եւ ասիական պատմության մագիստրոս, 8 լեզուների իմացությամբ Ամերիկայում ծնված անգլախոս մեծ հայ, ողջայության եւ արցախահայության անվերապահ սիրո խորհրդանիշ եւ խորհրդանիշ հայրենասիրության։ Մոնթե Մելքոնյան։ Ընտանիքում 4 երեխային, 2 քույր, 2 եղբայր։ Մայրը Զաբել Մելքոնյանը, տարական դպրոցի ուսուցչուհի էր։ Հայրը Չարլի Մելքոնյանը, կահույքագործ։ Ծնողները ծնվել էին Ամերիկայում, իսկ պապերը Օսմանյան կայսրությունից Ամերիկա են եկել 1883 թվականին։ Նրանք առաջին ներգաղթյալներն էին, որ հաստատվել են Ֆրեսնոյի շրջանում։ Դեռ մանկուց Մոնթեն արտասովոր ընդունակություններ ուներ։ 10-րդ դասարանում նա արդեն մաթեմատիկայի մասնավոր դասեր էր տալիս $12 ժամավճարով։ Նա նաև նվագում էր կլարնետ ու հրաշալի բեյսբոլ խաղում։ Հայ ընտանիքում ծնված տղան, սակայն, ստացավ ոչ հայեցի կրթություն։ Չէր խոսում հայերեն, չգիտեր հայերի մասին մինչև 12 տարեկանը։ Այդ տարիքում նա բացահայտեց իր հայ լինելը և իմացավ մեծ եղերնի մասին։ 15 տարեկանում ծնողների հետ Մոնթեն մեկնեց ճանապարհորդության, որը հիմնովին պիտի փոխեր իր կյանքը։ Ճանապարհորդությունը երկար էր՝ Եվրոպայի, Աֆրիկայի և Մերձավոր Արևելքի 41 քաղաքներ, նաև Արևմտյան Հայաստան, իր պապերի երկիր։ Այդ շրջակայությունը շրջադարձային եղավ։ Անգլախոս տղան զգաց, ինչ ասել է հայ, և որոշեց իր հայրենիքի զինվորն է դառնալու, բայց մինչ հայրենիք հասնելը դեռ ճանապարհ ուներ անցնելու։ Ռազմավարական գաղտնիքների։ 1.5 տարի հետո, երբ վերադառնում է Ամերիկա, արդեն լիովին տիրապետում էր ճապոներենին ու կարատեի մարտարվեստին։ Քսան տարեկան էր արդեն, երբ որոշեց շարունակել ուսումը և ընդունվեց Կալիֆոռնիայի Բերքլիի համալսարանի հին ասիական ժողովրդների պատմության և հնագիտության բաժին։ Սա առաջին քայլն էր իր ժողովրդի պատմությունը բացահայտելու և իր արմատները ճանաչելու։ Նրան հատկապես հետաքրքրում էր հայոց պատմության հնագույն շրջանը և իհարկե 1915 թվականի արյունոտ էջերը։ Բացառիկ ընդունակությունների շնորհիվ նա 4 ամյա դասընթացն ավարտեց 2.5 տարում, միաժամանակ ստանալով 2 վկայական՝ հնագիտության և ասիական ժողովրդների պատմության մասնագետի։ Մոնթեի ավարտական թեզը ոչ այլ ինչ էր, քան Վանի թագավորության ժամանակաշրջանը, թեման՝ ուրարտական ժայռափոր դամբարաններ։ Երիտասարդ գիտնական նիշտեզը պաշտպանեց 1978 թվականին և այնքան լավ, որ անմիջապես ընդունվեց Օքսֆորդի համալսարան, սակայն Անգլիա մեկնելու փոխարեն մեկնեց Արևմտյան Հայաստան։ Վասպուրականի հնագույն ժայռափոր դամբարաններն ու կացարանները ուսումնասիրելու և չափագրելու։ Սաներկու տարեկանում Մոնթեն արդեն տիրապետելով 8 լեզվի՝ անգլերենին, ֆրանսերենին, իսպաներենին, իտալերենին, թուրքերենին, պարսկերենին, ճապոներենին և քրդերենին, լինելով խոստումնալից գիտնական ու դասախոսական կազմի կողմից գնահատված ուսանող, Մոնթեն այնուամենայնիվ թողնում է ուսումը և վերջակետ դնում պատմաբան հնագետի մասնագիտական կարիերային։ Փոխարենը 1978 թվականի աշնանը մեկնում է Պարսկաստան, մասնակցում Իրանի շահի դեմ կազմակերպված ցույցերին։ Նույն թվականին մեկնում է Լիբանան, որտեղ քաղաքացիական պատերազմը հասել էր իր գագաթնակետին, ու հենց այստեղ է, որ Մոնթեի մեջ խոսեց հայկական արյունը։ Նա անմիջապես անդամագրվում է Բեյրութի հայ համայնքի ինքնապաշտպանության մարտերին։ Դա առաջին քայլն էր դեպի ազատագրական պայքար։ Հայկական հարցից ու Հայաստան աշխարհից արդեն բավական իրազեկ Մոնթեն Սփյուռքում ծանոթանում ու անդամագրվում է Հայաստանի ազատագրական հայ գաղտնի բանակին, ասալային։
ու անմիջապես դառնում է նախաձեռնողներից ու գաղափարախոսներից մեկը։ Ավելին, իր ջանքերի ու ռազմական գիտելիքների շնորհիվ գաղտնի բանակի հետագա քայլերը ավելի նպատակային ու արդյունավետ են դառնում։ Նա Պաղեստինում ստացած Ռամկանա հիմնավոր պատրաստվածության արդյունքում նվազագույնի է հասցնում իրականացվող գործողությունների հասարակական լինելը, խուսափելով ամեղ ու չարդարացված զոհերից։ Հազարի 1981 թվական նոյեմբերի 11, Փարիզի Օրլի օդանավակայան, Մոնթեի առաջին ձերբակալությունը Հռոմում թուրք դիվանագետի սպանությունը նախապատրաստելու մեղադրանքով, սակայն դա հերքվեց, բայց Մոնթեն չխուսափեց բանտարկությունից, այս անգամ էլ մեղադրանքը կեղծ անձնագիր ունենալն էր։ Ի պատասխան մեղադրանքի դատարանի դահլիճում Մոնթեն հայտարարեց. Բոլոր հայերը կեղծ անձնագրեր են կրում, ֆրանսիական, ամերիկյան, դրանք կեղծ կլինեն այնքան ժամանակ, քանի դեռ հայկական չեն։ Սկզբում դատապարտվեց 4 ամսվա ազատազրկման, սակայն հետո որոշումը փոխվեց, և 1 ամիս բանտախցում անցկացնելուց հետո Մոնթեին վտարեցին Ֆրանսիայից։ Ուղությունը Լիբանան էր, այստեղ նա անմիջապես ներգրավվեց տեղի հայության պաշտպանական գործին ընդդեմ իսրայելական բանակի ներխուժման։ Այդ ընթացքում նա որոշեց, այլևս չի լինի ասալայի անդամ, հայկականը պաշտպանել պետք է միասնական ճակատ ստեղծելով, ու ստեղծեց Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակ հեղափոխական շարժում կազմակերպությունը, որը պիտի տեղափոխեր Հայաստան, բայց մինչ այդ նրան դեռ սպասում էր երկրորդ ձերբակալությունը՝ կրկին Ֆրանսիայում, կրկին կեղծ անձնագիր ու նաև զենք ունենալու մեղադրանք։ Սակայն այս անգամ մի ամսով գործը գլուխ չեկավ։ Կյանքի 4 տարին Մոնթեն անցկացրեց ֆրանսիական բանտում, մինչև 1989 թվականի հունվարի 16-ը։ Ազատատենչ Մոնթեի համար բանտային տարիները շատ ծանր էին։ Բանտի ղեկավարության կողմից էլ հատուկ վերահսկողություն էր սահմանվել։ Նրան արգելված էին մարդկային տարական պահանջմունքները՝ գիրք կամ լրագիր կարդալ, իսկ գրելու մասին երազելն անգամ անիմաստ էր։ Բայց պարտվում է նա, ով հանձնվում է, իսկ Մոնթեն հանձնվողներից չէր։ Ֆրանսիական բանտում ղեկավարների հետ սեփական իրավունքների պաշտպանության համար տևական բախումներից հետո նա կարողացավ հասնել նրան, որ ստացավ ոչ միայն իր պահանջած գրականությունը, այլև թուղթ ու գրիչ, որ գրեր ու գրածներն էլ ուղարկեր տպագրության, անազատ, բայց ստեղծագործական կյանք։ Մոնթեի հոդվածներն ուղված էին հայ ազատագրական պայքարի ոգու բարձրացմանը։ Իդեպ, հոդվածներից մեծ մասի առաջին հարցը մեր սահմանների ճշգրտման հարցն էր։ Իր կյանքի միակ սիրուն նա հանդիպեց, երբ 21 տարեկան էր և մասնակցում էր Բեյրութը հայերի ինքնապաշտպանությանը։ Այդ ժամանակ նա հաճախ էր հյուրընկալվում Բեյրութը հայ մի ընտանիքի, և հենց այստեղ էլ ծանոթանում է ընտանիքի կրտսեր աղջկա 15-ամյա Սեդայի հետ։ Սեդայի քույրերն առաջինն են նկատում, որ հյուրը հետաքրքրված է իրենց փոքր քրոջով։ Սակայն Սեդան մեկնում է Հայաստան համասարանական կրթություն ստանալու։ Մոնթե Մելքոնյանն էլ երկրից երկիր անցնելով շարունակում էր իր քաղաքական ու հասարակական գործունեությունը։ Այն անգամ Փարիզում ձերբակալության տարիներին Մոնթեն շարունակում էր նամակագրությունը Սեդայի հետ։ Երևանի պետական համալսարանի Լիբանանահայ ուսանողուհին առաջիններից էր, ով Փարիզյան բանտում այցելեց ապագա անկախ Հայաստանի ազգային հերոսին, և այդ տարիներին ու այդպիսի պայմաններում նրանք որոշեցին ամուսնանալ։ Սեդայի և Մոնթեի կյանքերը այդուհետ կապվում են միմյանց։ Եվ չնայած Մոնթե Մելքոնյանն այսօր չկա, Սեդան էլ արդեն ամուսնացել է, բայց նրա կյանքը շարունակում է կապված մնալ արտասովոր ճակատագրի տեր մի մարդու հետ, որը մահվանից հետո էլ դեռ ապրում է։ Իսկ հետագայում որդու անունը ի հիշատակ Մոնթեի կնքեց Մոնթեսարո։ Հարուստ փորձ ու փորձառնություն, հստակ նպատակադրում ու հաղթանակի հստակ որոշում։ Ահա այսպես 1991 թվականին կեղծ անձնագրով, որպես իռլանդացի Թիմոթի Մաքքորմիկ անուն ազգանունով, առաջին անգամ Մոնթեն եկավ հայրենիք։ Առաջին կանգառը Երևանն էր, այստեղ 7 ամիս աշխատեց Գիտությունների ակադեմիայում Հայաստանը և հարևանները գիրքը գրելու և հրատարակելու համար։ Սակայն Հայաստանում արդեն սկսվել էին հայ-ադրբեջանական զինված ընդհարումները, և Մոնթեն, կիսատ թողնելով իր գիրքը, հիմնեց հայրենասերների ջոկատը ու մեկնեց դեպի պատերազմ։
1991 թվականի սեպտեմբերին Մոնտեն արդեն Արցախում էր։ Սփյուռքահայի համար երկար ժամանակ չպահանջվեց տեղանքին ծանոթանալու, հայկականը զգալու և շրջապատի սիրելին դառնալու համար։ Հետո ինչ որ սկզբում նրան թերահավատորեն էին վերաբերվում։ Նորմալ բան է, որ հայկա և իր հայրենիքը պաշտպանի, շատ նորմալ բան է։ Իրավունքն է, բոլորին և նաև բարդականությունն է։ Եվ զարմանալին այն է, որ ավելի շատ հայրը չեն եկած նույնը ունելու։ Միայն ադ է զարմանալին։ Ոչ թե զարմանալի է, որ մեկը գուկա և գնե, այլ զարմանալի այն է, որ մեկը չնե։ Ինչ որ է շատ պետք ուզենայի, որ թե Հայաստանը են ավելի մարդիկ կան, թե սպյուրք են, այսինքն ինչքան հայ կա, իսկական հայրենասերներ, իրենց տեղը այսօր, այսօրվա այստեղ Արցախի մեջ է։ Նա գիտեր բոլոր զինատեսակները, բոլոր հնարավոր ելքերն ու ուղությունները։ Պատերազմական հաշվարկներում անգերազանցելի էր, անգերազանցելի ոգևորող ու ոգևորվող էր։ Շահումյանի պաշտպանությունից հետո զինակից ընկերների կողմից նա անկալվում էր որպես առաջնորդ ու հետո էլ ինքն էլ չգիտեր ինչպես ու ինչու ստացավ ԱՎՈ անունը, դարձավ հրամանատար ու իր ջոկատին վստահվեց Մարտունու պաշտպանական շրջանը։ Իսկական անունս Մոնտե Մելքոնյանս, ԱՎՈ անուն որդեգրեցի, որ Շահումյան կացի 91 թվականին դագույն խորհրդային բանակար եւ այն։ Նրա ղեկավարած ամենապատասխանատու և փայլուն գործողություններից մեկն Օմարի Լեռնանցքի նվաճումն էր, որտեղ մեկ անգամ եւս փայլեց Մոնտե հրամանատարի զորավարական տաղանդը։ Մեր ջոկատը մեծ սխալ կատարեց, իրեն կացին ու որ պետ չունեին երթալու վինիսով և այդ ագանի վրայով անձանց մեկ դղա իր ոտկը գործընցուց, մյուս երեկ հոգի վիրավորվեցան, իմ ջոկատը ատիկա, իմ ամենը մտերիմ ընգետներ, բայց եվ որ սխալ գրեն կպատճվին և մենք պատճեցին, և եթե ու թե պետ կար մարտական ոգին, բայց կար նաև զենք զինամթերքի պակաս ու ամեն մի նոր զին տեխնիկա իսկական հարստություն էր զորավարի համար։ Իսկ լավագույն աղբյուրը ռազմավարն էր, Մոնտեի հրամանն էր գրավել ու հաղթել թշնամուն այնպես, որ զին տեխնիկան հնարավորինս քիչ վնասվի, այն մեզ դեռ պետք է գալու։ Այդպես Մարտունու կռիվներում գործածվող զին տեխնիկայի մեծ մասը թշնամու դրոշներով ու նկարներով էին, ադրբեջանական զին տեխնիկայով կռվում էին ադրբեջանցիների դեմ։ Միայն երեք, մեկ տանկ վերցուցինք, մեկ տանկ խպեցինք, 4 հատ տնտոն վերցուցինք, 2 հատ 100 մմ-անոց և 2 հատ 76 մմ-անոց, 2 հատ ZU-2 հագողոտային զենքեր, 1 հատ ZPU հագողոտային զենք, 6 հատ 82 մմ-անոց ագանանետ, 1 հատ ՏՇԿ, 48 հատ AK-74, 2 հատ ՊԿՏ, ուրիշ ինչ կրավեցինք, և նաև մորցած եմ մի քանի ադալ գտոր։ Եվ Մարտունին դարձավ Արցախի ամենապաշտպանված ու ամենամարտունակ շրջանը։ 1993 թվականի մարտ-ապրիլ ամիսներին նրա ղեկավարությամբ ազատագրվեց նաև Քարվաճառը։ Եվ հիմա այն որոշ քյուղերը հանգիստ են, առաջ իրենք միշտ անընդհատ ռումպագործման տակ էին, շատ զոհեր դվին այն դեղերը, քյուերը գրեթե 2 Ավդուր և Նորշեն քյուերը գրեթե ամբողջովին քանդվեցան, բայց հիմա հանգիստ են, գուզենք վերասարկել, հիմա այստեղ նոր կրավեցինք, հակահարձակումը կսպասենք որ անոր ալչարտենք, իրենց ած վերջին մեկ ամսվա ընթացքին անընդհատ հարձակած են այստեղի վրա, և ամեն անգամ գրծած ենք չարտնել իրենց, թե իրենց տեխնիկային, թե մարդկային ուժին չարտրած ենք։ Մոնտեի համար կարևորը ոչ թե այդ պահի հաղթանակն էր, այլ հաղթանակը առհասարակ, իսկ դրա համար պետք էր կանոնավոր բանակ։ Այսօր մեր պայքարը հասած է նոր հանգրվանի, ուր որ այլևս բան ֆեդայական գրիվ չի բավեր, այլ ուղագի բանակ պետք է կազմվի, և այս հողերը պահելու համար այդ բանակի, այդ իսկական զորքի ուժի պետք ունի։ Ուսամ, որ բոլորին վրա ազդեի մեր հաղթանակը և մեր աշխատելու ծեղը, այսինքն գրվիլ, առաջ երթալ, խրամատավորվիլ, պահել։
Այդ հարցում նրա ներդրումը մեծ էր։ Նրան հավատում էին, նրան հետևում էին, նրանից օրինակ էին վերցնում։ Սակայն իր ամենամեծ հաղթանակը Մոնթեն համարում էր Մարտունիում դպրոցների վերաբացումը, այնտեղ առօրյա կյանքի բնականոն ընթացքն ու առանց կրակոցների լուսացնելը։ Եթե մենք թույլ ըլանք, կգնանք Բարդովիլ։ Իսկ եթե մենք ուժեղ ըլանք, գրվենք, քիտագից ըլանք, իմանանք պետք է անպայման մինչև վերջ հուպտանք, պետք է հաղթենք, ուրեմն այն ադեն շատ պայլուն գլա այստեղ իաբական։ Գազադակրենք աստեղ ինչ-որ պատմական օրեն մերն է, ադեկը գվերցնենք, մեր թշնամուն գբարդատրենք այդ պանը և վերջի վերջո պլորի համար ավելի լավ, նույնիսկ ազերբայջանի ժողովրդի համար ավելի լավ գլա, որ պատմական իրողություններ ու թիմացքան և ընդունին և հաղողություն միայն այն ձևով բերի գարնանք հաստատել մեր երկու երկրներու միջև և հաղողություն ավելի լավ է պլորի համար։ Իսկ քարվաճարի գործողություններից հետո Մոնթեն տեղի ադրբեջանցի խաղաղ բնակչությանը հնարավորություն է տալիս լքել տարածքը, առանց վնասելու նրանց գույքը, առավել ևս կյանքը։ Թվականի հունիսի 12-ին Աղդամի կրակակետերի ոչնչացման լայնածավալ գործողություններից հետո Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար Մոնթե Մելքոնյանը 4 հոգով և 1 մեքենայով իրենց հրամանատարական բարձունքից իջնում են անձամբ ստուգելու իրավիճակը և դիրքավորելու մարտիկներին, սակայն Աղդամի մերձակա մարզիլի գյուղի ծայրին անսպասելի հանդիպում են հակառակորդի BMP 1 զրահամեքենային, ներսը և շուրջը զինվորներ։ Սկսվում է հրաձգություն ու անհավասար պայքար։ Այդ պայքարում զրահամեքենայից արձակած հրթիռի բեկորից զոհվում է Մոնթեն։ Անհանդուրժող, երբ ձախողվում էր ծրագիրը, խիստ կարկապա ու միշտ զգոն, այսպիսին են հիշում Մոնթեին։ Դունների անընդհատ պատրաստվում ես, անընդհատ աչքդ այդ փագուտի մեջ։ Ես պատրաստ եմ, դե մենք ի՞նչ հենց պատրաստ, նախ գնաց, հետո գրագեցի։ Դու փագուտը ավելով եմ մաղել, ոչինչ է պետք է չափեն, գուցե հերոյ ասն, արդը չի հասնել։ Դու առակ մի այդ չափ, հերոյ չի չափած, մի լակ նախ կան տանգը դուրս գա։ Մուխը կար, ամենիջը կար։ Ամենիջը կար, ասի որ այդ տանգը մերն է, այդ տանգը մերն է։ Այդ մուխակար, կճապես, պատրաս կգենաս, ճուրջ կուկակը խպես։ Միևնույն ժամանակ խիստ հոգատար ու մտահոգ յուրաքանչյուր զինվորի համար։ Երբ ընկերները կամ հարազատները հագուստ եւ անհրաժեշտ այլ բաներ էին ուղարկում, ինքը չէր վերցնում ոչինչ, փոխարենը բավարարվում էր լվացված ու կարկատված իր հագուստներով։ Ընկերները հիշում են, երբ մի անգամ կշտամբել են, թե գոնե քրոջդ ուղարկած հագուստներից մեկը հագիր, հերիք է կարկատածները հագնես, պատասխանելը. Այս անգամ էլ հագնեմ, հետո կփոխեմ։ Իսկ երբ իր մարտական ընկեր Սլավիկ Հայրապետյան Արտասամանյան զինվորական տակ բաճկոն էր բերել, որ Մոնթեն հակներ իր մաշվածի փոխարեն, Մոնթեն ոչ միայն մերժել է, այլև բարկացել։ Չես ամչնար Սլավիկ, տար դիրքերը տղաներին։ Սակավապետ, ամենակչով և անգամ չեղածով գոհացող Մոնթեն նույնն ակնկալում ու պահանջում էր մյուսներից։ Հայաստանի և Արցախի հանրապետությունների ազգային հերոս, հետմահու։ Նրա անունով է կոչվում Հայաստանի Հանրապետության ռազմական քոլեջը։ Երևանում և Ղարաբաղում նրա անվամբ կան դպրոցներ։ Նրա անունով են կոչել Մարտունու շրջկենտրոնը, վերանվանելով Մոնթեաբերդ, իսկ կենտրոնում կանգնեցված է նրա հուշարձան կիսանդրին։ Եթե կորցնենք Արցախը, ապա մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Իրինա Մկրտչյան, Սնեժանա Չալյան, Արավոտը Շանթուն։ Ահա եւ բացահայտեցինք Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Մոնթե Մելքոնյանի ֆենոմենը։ Մոնթեի մասին կարելի է խոսել անվերջ ուղղակի, բայց մեր եթերում գովազդ է։ Երկրորդ անգամ հիշենք մեր գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում են բազմապիսի բժշկական հետազոտություններ։ Աղթունք, աղթունք։
Դենտակլինիկ բժշկական կենտրոնում մինչև մայիսի 5-ը գործում են զեղչեր, դենսիտոմետրիան, ոսկրի խտության ստուգումը, նաև թվային ռենտգեն հետազոտությունը և հոդերի սոնոգրաֆիան յուրաքանչյուրն ընդամենը 3000 դրամով, իսկ բանաձև եղձ և տղամարդկանց միզասեռական օրգանների սոնոգրաֆիան անվճար է։ Շտապ են գրանցվել դենտակլինիկի Ասլանե Հալաբյանի կոտորակյոց թերախոս համարն 500-560, զանգարեք և գրանցվեք։ Եթերը շարունակում են օրվա դեղատոմսն ժողովրդական խորհուրդներով։ Գրանցեք։ Մենք շարունակում ենք խոսել առողջության մասին, այս անգամ կրկին մեր ուշադրության կենտրոնում ժողովրդական դեղատոմսերն են, բայց այս անգամ բացել ենք ճապոնական դեղատուփը։ Ճապոնացիների երկարակեցության գաղտնիքները կբացահայտի Մարիամ Վահանյանը, բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Այսպիսով, ինչ անենք, որպեսզի ավելի երկարացնենք մեր կյանքն ու լավացնենք կյանքի որակը։ Իհարկե բացատրենք, իհարկե նաև ուսումնասիրել ենք ճապոնացիների կյանքի, նրանց ապրելակերպի և սննդակարգի մանրամասնությունները, թե ինչու հատկապես ճապոնացիները, բոլորս աշխարհում գիտենք, որ նրանք են ամենաերկարակյացը, և որոշենք նաև, թե ինչպես անել, որ մենք հայերս նույնպես լինենք երկարակյաց և առողջ, ինչպես պետք է անել։ Այսօր իհարկե մենք որոշում ենք բացել այդ գաղտնիքը, ինչպես, որ եթե նրանք առավոտյան վեր են կենում, անպայման պետք է խմեն սուրճ, իսկ սուրճից հետո կես ժամ անցնելուց կամ նախապես սուրճը կամ հյութը, դա արդեն յուրաքանչյուրի հարմարությունը պետք է նայեն, կես ժամ հետո ըմպում են նարնջի հյութ, և նարնջի հյութը անպայման պետք է լինի օմեգա 3-ով, այսինքն զեյթունի յուղի հետ խառնված։ Նրանք այսպես մեկ թեյի գդալ ավելացնում են և օգտագործում նարնջի հյութը ամեն առավոտյան զեյթունի յուղով։ Ինչ է իրենից ներկայացնում։ Նարնջի հյութը բոլորս գիտենք, որ դա վիտամին C-ի հզոր պաշար է, նույնիսկ ավելի շատ քան լիմոնի, և բացի այդ այն նպաստում է երիտասարդության, այն նպաստում է մեր մաշկի էլաստիկության, այն նպաստում է, որ արյան մեջ խոլիստերինը իջնի, նպաստում է արյան անոթները լինեն էլաստիկ, պատերը լինեն էլաստիկ, սիրտանոթային համակարգը նորմալ աշխատի։ Եվ բացի այդ, այստեղ կա ձիթապտղի յուղ, քանի որ նրա մեջ կա վիտամին E-ի մեծ քանակություն, նպաստում է, որ հենց մեր օրգան համակարգերը, մեր գրեթե կարելի ասել, և տղամարդկանց, և կանանց, և մաշկը, և օրգանները նորմալ աշխատեն, որովհետև բոլորս գիտենք, վիտամին E-ն հենց առողջության գրավականն է։ Իսկ մյուսը օմեգա 3-ը, որ անփոխարինելի է, կարելի ասել յուրաքանչյուրին անհրաժեշտ է օմեգա 3-ը, ինչու, որովհետև այն իջեցնում է արյան մեջ խոլիստերինի քանակությունը, սիրտանոթային համակարգը, և կարելի ասել օմեգա 3-ը դա պարտադիր է գրեթե 35-40 անց յուրաքանչյուրի համար, երիտասարդեցնում է և մաշկը, և օրգանները, և թթվածին մատուցում, և գլխուղեղ ճիշտ արյան շրջանառությունը նորմալեսնում։ Եվ եթե մենք այս հյութը հենց այսպես խմում ենք, նախ քաղցի զգացումն է վերանում, և երկրորդը մեր օրգանիզմը հագինում է ոչ միայն վիտամին E-ով, ոչ միայն վիտամին C-ով, այլ վիտամինների հզոր պաշարով, միկրոէլեմենտների հզոր պաշարով, որը դա այդքան անհրաժեշտ է մեր օրգանիզմին։ Եվ բացի այդ, նաև նրանք երբեք չեն կենտրոնանում, որ ամբողջ օրը բավականին ծանր սննդակարգ ունեն։ Եթե առավոտյան խմում են սա, ասեմ ձեզ, եթե փորձեք, կտեսնեք, որ բավականին հագեցածության զգացում է առաջանում, կարելի ասել սննդի կարիք չեն զգում, և եթե ժամը 1-2 կողմերը օգտագործեն 1 բաժակ կաթ, տնական, մաքուր, անարատ կաթ, և եթե կարող եմ, եթե ուզում եմ, որևիցե փոքր հացի բուտերբոցի կամ ուղղակի առանց դրա, միևնույն է 3-օյան, 5-6 կողմերը արդեն կարող են նորմալ սնվել, և միայն, որ պետք է լինի անյուղմիս, շաբաթը 1 անգամ, և բանջարեղեն չափից ավելի շատ, և անպայման ձուկ։ Ձուկը կարող են և անյուղ, և յուղը, դա նշանակություն չունի, այն ոլորս գիտենք շատ օգտակար
հակառակ է, բոլորս գիտենք ինչ կան դյուրամարս է, չի ծանրանում մեր աղեստամոքսային տրակտը և բացի այդ, քանի որ մենք օգտագործել ենք նաև ձիթապտղի յուղ, նպաստում է, որ աղեստամոքսային տրակտը նորմալ լինի, այն երբեք փորկապություն չի առաջացնում, խնդիրներ չի առաջացնում, այնպես որ մենք պետք է ապրենք այնպես, ինչպես իրենք են ասում ճապոնացիները, ինչպես երեխա տարիքում, ինչպես է երեխա տարիքում, հացի մասին չենք մտածում, սնվելու մասին չենք մտածում, մտածում ենք ինչպես երեկոյան ժամը գա, որ դասերը վերջանալուց հետո կամ մանկապարտեզից տուն գալուց հետո գնանք Բաքու խաղալու, նույնն էլ մենք չենք մտածում այդքան շատ և մտածում ենք երեկոյան ժամին մեր ժամանակը ավելի գեղեցիկ անցկացնելու համար։ Շնորհակալություն, ահա այսպիսի հետաքրքիր խորհուրդներ էին պատրաստել ձեզ համար, մեզ կարող եք հետևել յուրաքանչյուր աշխատանքային առավոտ, նաև գտնել օնլայն հարթակում, կհանդիպենք։Լսեցինք ժողովրդական խորհուրդները։ Այո, լսեցինք։ Անցնենք առաջ, կադրային կատարյալ քաղաքականության օրինակների սարքից։ Կանադայի ղեկավար այս պահին Գովաստ, ասա Գովաստ։ Այս պահին Գովաստ դան պեմբան ուտոք վերադառնանք, այո։ Լավ էլ կարոտել ենք արդեն։ Այո, իմ ձայնն էլ վերադարձավ, իդեպ կադրային կատարյալ քաղաքականության օրինակների շարքից։ Այո, Կանադայում տեսեք, թե կադրային քաղաքականությունը ինչպես է վարվում։ Կանադայի ղեկավար անձնակազմում բոլորը կարծես թե իրենց տեղերում են, այսպես, առողջապահության նախարարը բժիշկ է։ Այո, շատ լավ։ Տրանսպորտի նախարարը տիեզերագնաց։ Պաշտպանության նախարարը պատերազմի վետերան։ Երիտասարդության նախարարի տարիքը 45-ից ցածր է։ Շատ լավ։ Գյուղատնտեսության նախարարը ֆերմեր է։ Ազգային ավանդագության նախարարը նախկին հետախույս։ Ֆինանսների նախարարը հաջողակ բիզնեսմեն է։ Սպորտի նախարարը պարաօլիմպիկ խաղերի մասնակից։ Գիտությունների նախարարը աշխարհագետ է։ Կարելի է այսքան ճշգրիտ ամեն մեկը։ Ոնց է դա ջոկել այման։ Մեզ մոտ բոլորը բիզնեսմեն են։ Իսկ 2015 թվականից երկիրը ղեկավարող վարչապետ Ջասթին Տրյուդոն բոլորին նախ և առաջ հայտնի էր ուրախ գուլպաներով ու ջերմ ժպիտով։ Այդպես են նրանք հիշում իրենց նախագահին։ Իսկ այժմ Կանադայից տեղափոխվենք մեկ մայրաքաղաք Գյումրիում տեսնենք թե ինչ է։ Երկու հազար տարվա պատմություն, բազմաթիվ փորձություններ, մեծ ուղի է տալի երկրաշարժ։ Քաղաք, որ այսօր էլ ունի բազում չլուծված խնդիրներ, կարիքներ, սակայն ունի նաև բնավորություն, ունի տրամադրություն ու կոլորիտ՝ Գյումրի։ Ասում են ամենասրամիտ և հումորով մարդիկ այստեղ են ծնվում։ Քաղաք, որն աշխարհին տվեց տաղանդավոր մարդիկ, մարզիկներ, դերասաններ, երաժիշտներ, մեծ է նաև գյումրեցիների ներդրումը հայ մշակույթում։ Այսօր մենք կուղևորվենք Գյումրի, կլինենք քաղաքի մի քանի թանգարանում։ Այս գրասեղանին հենց այս աթոռին Նավետիկ Իսահակյանը գրել է, այն բանաստեղծությունները, որով հետո մենք պետք է սեր խոստովանեինք, հայրենասեր դառնայինք և սիրեինք մարդկանց ու աշխարհը։ Գյումրիում մեծ բանաստեղծի տուն-թանգարանում ենք։ Ավետիկ Իսահակյանի տուն-թանգարանը գործում է 1975 թվականից Գյումրիում, մեծ բանաստեղծի հայրական տանը, որը կառուցվել է 1828 թվականին։ Հրասեղանի վրա Իսահակյանի անձնական դրքերն են, այստեղ փորձ հանդեսն է, մշակ, Ախուրյան նոր տար թերթերը, ոստիկ հանդես է։ Գլխավերևում միշտ փակցրել է Խաչատուրաբովյանի, լուսանկարը Իսահակյանը, որովհետև նրան համարում է իր առաջին ուսուցիչը, առաջին գիրքը, որ այս տան հաշկիտակ ընթերցել է, եղել է Վերք Հայաստանին։ Այստեղ Ավետիկ Իսահակյանը լուսանկարված իր քույրերի, մոր, հարսների, եղբոր Մկրտիչի հետ։ Իսկ այս լուսանկարը նշանավոր է նրանով նաև, որ 1901 թվականին արել է Հովհաննես Թումանյանը։ Իդեպ թանգարանի կահավորանքն այնպիսին է, ինչպիսին Իսահակյանի կենդանության օրոք է եղեր։ Հետևաբար այստեղ կարելի է ծանոթանալ նաև 19-րդ դարի վերջին քարորդի գյումրեցու կենցաղին։ Հովհաննեսում ընդունված էր ունենալ թարեքներ, որի վրա դասավորված է եղել Ամանեղենը, մոտավորապես այն, ինչ պահպանվել է։ Սրճաման, որից վարպետը շատ սիրում էր սուրճ խմել և այն մակագրված իր մորաքրոջ աղջիկն է նվիրել։
Մեր հաջորդ մշակութային կանգառը բանաստեղծ Հովհաննես Շիրազի թանգարանն է։ Այս տունը տեղի իշխանությունները Շիրազին նվիրել են 1983 թվականին, սակայն ցավոք մեծ բանաստեղծն այս տանը չհասցրեց ապրել։ Նա մահացավ 1984 թվականին, տունն էլ դարձավ գրողի հուշատուն թանգարան։ 1983 թվականի հուլիսին գրողների համագումար է եղել Լենինականում, և Իսահակյանի տուն թանգարանի բակում Շիրազը ասել է. «Այ մարդ, տեսնես ես էլ որ մեռանձիս պես պետք է մեծարեմ»։ Դնարա Հարությունյանը քաղաքում առաջի քարտուղար, լսելով Շիրազի խոսքը, ասել է, որ մենք արդեն քեզ համար ընտրել ենք տուն, և դուրս գալով Իսահակյանի տանից եկել ու ցույց են տվել այս տունը։ Շիրազը հիշել է, որ այս փողոցում ջուր է ծախել, և մոր ու քույրերին գտնելուց հետո, ոչպանոցից հետո, որ գտել է, 3 ամիս ապրել են այս տան նգուղում։ Ցուցադրվող իրերը Գյումրվա կոլորիտ են, Շիրազի մանկության տարիներին գյումրեցիները այսպիսի իրերից են օգտվել, իսկ այս պահարանն ու սեղանը Շիրազի տան իրն է։ Բոլոր ինչ որ տեսնում եք իր օգտագործած իրերն է։ Սեղանի միշտ եղել է նարեկացին դրված։ 41-ին գրել է էքսպրոմտը, սենյակում թուղթ չի գտել, տանը չի եղել, գիշերով է մտքի մեկել, գրել է պատին, առավոտի հետ փոգե վերցրել, ցույց է տվել Իսահակյանին, Իսահակյանը ճակատը համբուր է, իր ձեռքով գրել է պոեմ բառը, ասել է ամենակարճ պոեմն է հայ ազգին բնութագրող։ Ցուցադրում ենք նաև դանդեական պոեմի ձեռագիրը, 42-ին է գրել։ Այս աշխատանքը Մարտիրոս Սարյանինն է։ Սարերը չի նկարել, Շիրազ ասել է, ես առանց սարերի համաձայն չեմ։ Մադիտը վերցրեք, գծանկարը ասել է, լույսն ու ստվերն է դու կուտաս։ Վահանագիտակ ցուցադրվում է նրա փաստաթղթերը, անձնական իրեր, ձեռնափայտը նվիրել են Աֆրիկա հայերը, մտածելով, որ Արարատ բարձրանալուց իրենք կօգնի բարձրանալու։ Սա Շիրազի հակած շուրն է, որ այսպես մենք պահում ենք, և միշտ գրեթ է, միշտ այս շուրը իր հակին։ Եվ վերջում ամենահայտնի գյումրեցիներից մեկի՝ տաղանդավոր ու հանճարեղ արտիստ Մհեր Մկրտչյանի թանգարանը բացահայտենք։ Թանգարանի բացումը տեղի ունեցել միայն 2006 թվականին 19-րդ դարի վերջին կառուցված պատմաճարտարապետական արժեք ներկայացնող շենքում։ Ներկայացնենք Մհեր Մկրտչյանի անձնական իրերից մեկը՝ տիկնիկ Խամաճիկը։ Այս տիկնիկը խոսել իմանա, ինչեր ասես չէր պատմի իմ պապիկի մասին, պատմում է նրա թոռնուին Իլան Տերտերյանը։ Ասում է, այն ժամանակ, երբ պապիկիս կողքին չկար ինչ-որ մեկը, որ կարողանար իր ներքին ապրումները, իր ցավերն ու տարապանքները ինչ-որ ձևով արտահայտել, Ռոզը ինքն էր խաղացնում այս տիկնիկը, խոսում էր, այսինքն փիլիսոփայական իմաստով հոգի էր ներարկել այս տիկնիկի մեջ, և որպես իրական կերպար նա խոսում էր և իր ներքին ապրումները կիսում էր այս հետաքրքիր տիկնիկի հետ։ Ներկայացնեմ նաև Մհեր Մկրտչյանի մորթու աշխատանքը։ Այս փոքրիկ հատված ամբողջ բեմական հագուստներն են ներկայացվում Մհեր Մկրտչյանի, և պատկերացրեք, սրանք մեծ արժեք ունեն։ Հատկապես ներկայացնեմ Պալատասար ախպարի հագուստը։ Այս հագուստը կրկնակի սրբություն ունի, ինչ իմաստով։ Նախկինում այս հագուստը գրել են մեր մեծ հանճարեղ դերասան Հրաչյա Ներսիսյանը։ Վերջերս են թանգարանին այս իրը նվիրել, 60-ական թվականներին, երբ Ֆրունզը արդեն հանրաճանաչություն էր վայելում, Տայգայի փայտահատները փայտ հատելու ժամանակ պատահական ծառի բնի մեջ հայտնաբերում են այս պատկերը, և նրանք միանգամից բացականչում են, որ սա հայ դերասան Ֆրունզիկ Մկրտչյանն է։ Ներկայացնեմ նաև այս պահարանը, որտեղ Մհեր Մկրտչյանի կոստյումներն են շրջագայությունների ժամանակ, առօրյա կյանքում այս բաճկոնը երկար ժամանակ ինքն է կրել, և մի անգամ հյուրընկալեցինք Թամար Հովհաննիսյանին, ինքը երբ մոտեցավ այս բաճկոնին, այսպես շոշափեց ու ասեց, հա, ինք կարած կոճակներն են։ Մեր շրջայցն այսքանն էր, էլի բազմաթիվ հետաքրքիր վայրեր ու պատմություններ, որոնք մենք չհասցրեցինք ցույց տալ։ Սակայն եթե դուք որոշեք այցելել Գյումրի, եղեք այս թանգարաններում, և ոչ միայն Գյումրիում զարմանալի ու հետաքրքիր զվարճալի և արժեքավոր շատ բան կա տեսնելու ու լսելու։ Հ
հրաշալի Գյումրին էր եթերում, իր կոլորիտով, իր հրաշալի։ Իր հետաքրքիր թանգարաններով, նաև շատ լավ թանգարան է, ձիթող սենց թանգարան, ամբողջ կոլորիտը պահպանված։ Իսկ մենք այսօրվա համար նախատեսել էինք այսքան, ինչպես ասել է… Սուտ ասում, շատ բան էինք նախատեսել, չենք հասցրել, ուրիշ գործեր կա, դա… Ինչպես ասել է Հենրի Ֆորդը, մտածելն ամենադժվար գործն է, այդ պատճառով էլ դրանով շատ քչերն են զբաղվում։ Փորձենք մտածել, մտորել… Ապրի Ֆորդը… Այսօրվա համար այսքանը, մնացեք բարով…